արտահանվի, բա այդ բունտին ստեղ ներքին ո՞նց ես դիմակայելու, Բաքվին եք ապավինելու, բա որ Ալեն Սիմոնյանը խոսում էր, այդ հակառուսական հայտարարությունները անում էր, հիմա ես չեմ հասկանում, Նիկոլ Փաշինյանը Ալեն Սիմոնյանին կարգեց իностранный агент, ես չեմ հասկանում, Նիկոլ Փաշինյանի թիմը Արամ Սարգսյանին կարգեց իностранный агент, ո՞ւմ ա կարգում սա իностранный агент։ Ո՞ւմ ես կարգում, չէ՞ որ քո թիմը այնքան ռուսատյացություն է տարածել Հայաստանում, հիմա ում հետ խոսում ես, ասում է, բա հո ռուսական լծի տակ չենք մնա։ Գնացեք թուրքական լծի տակ մնացեք։ Փորձեք ունենալ ճիշտ ղեկավար, ով կհասկանա մեր երկրի անվտանգությունից, ով կգնահատի այս երկրի անվտանգությունը, բանակը, ու իր թիվ 1 ապավենը անվտանգության կլինի հայ զինվորը, սպան ու բանակը, զարգացրեք տնտեսությունը ու մի մտեք